Յունիբանկը տարվա խոշորագույն տեխնոլոգիական միջոցառմանը Digitech Expo-ին իր աննախադեպ առաջարկներով է մասնակցում։ Digitech-ի ընթացքում բոլոր այն մասնակիցները, ովքեր կբացեն բրոքերային հաշիվ Unibank Invest-ում, կստանան նվեր բաժնետոմսեր, ներառյալ S&P 500 ինդեքսի առաջատար ամերիկյան ընկերություններից։ Սա եզակի հնարավորություն է դառնալ բաժնետեր այնպիսի համաշխարհային հսկաների, ինչպիսիք են Apple-ը, Microsoft-ը, Amazon-ը, Google-ը և Tesla-ն։ Digitech Expo-ի շրջանակներում այցելուներին տրամադրում ենք անհատական ներդրումային խորհրդատվություն և հատուկ պայմաններ բրոքերային հաշիվ բացելու համար։ Նախաձեռնության նպատակն է խթանել ներդրումների մշակույթը Հայաստանում և ցույց տալ, որ միջազգային շուկաներ մուտք գործելն այսօր հասանելի է յուրաքանչյուրին։ Մեր հիմնական ակնկալիքը Հայաստանում ներդրումային մշակույթի բարձրացման և ճանաչման զարգացումն ապահովելն է, ինչպես նաև ստեղծել նոր համագործակցություններ մեր հաճախորդների հետ։ Մասնագիտորեն կառավարվող ներդրումային պորտֆել կառուցել ցանկացողներին Յունիբանկն առաջարկում է միանալ Prime Advisor ծառայությանը և ստանալ անհատական մենեջերի մշտական աջակցություն, պորտֆելի պարբերական վերանայում և շուկայի վերլուծությունների հասանելիություն։ Իսկ Digitech-ի շրջանակներում Prime Advisor ծառայությանը միանալիս յուրաքանչյուր հաճախորդ ստանում է նվեր բաժնետոմս և Visa Infinite Card անվճար։ Digitech 2025-ին Յունիբանկը ներկայացնում է նաև ֆիզիկական անձանց համար նախատեսված մոբայլ հավելվածում սպասվող փոփոխությունները։ Մոտ ապագայում պատրաստում ենք ներդնել մի շարք ծառայություններ մեր մոբայլ հավելվածում, թվարկեմ մի քանիսը։ Բիոմետրիկ նույնականացման միջոցով թույլ ենք տալու մեր հաճախորդներին գրանցվել Յունիբանկում, բացել հաշիվներ, օգտվել մեր վարկային պրոդուկտներից, ինչպես նաև նոր պրոդուկտներից է մեր ավանդների ներդրումը, որ անմիջապես հաճախորդը գրանցվելուց հետո կարողանալու է իր մոբայլ հավելվածով ներդնել ավանդ Յունիբանկում առանց մասնաճյուղ այցելելու։ Մոբայլ հավելվածը հաճախորդների համար ավելի հասանելի դարձնելու նպատակով Յունիբանկում արդեն արհեստական բանականության գործիքակազմն են օգտագործում։ Թվային փոխակերպման արդյունքում մենք մեր բանկ հաճախորդ համակարգում, մեր մոբայլ հավելվածում ավելացրել ենք արհեստական բանականություն, որը հնարավորություն է տալիս մեզ յուրաքանչյուր հաճախորդին անհատապես մոտեցում ցույց տալ, պարզել հաճախորդի ցանկությունները և առաջարկները ներկայացնել ըստ իրենց ցանկությունների։ Յունիբանկի համար առաջնային է թվային տեխնոլոգիաների զարգացմանը համընթաց շարժվելը և իր մոբայլ հարթակը հաճախորդների համար ավելի հասանելի և անվտանգ դարձնելը։